Մեր տոնի արդեն ինչ կուզեիրաս էիր։ Հայաստանյան խոսվածքին դեռ չի վարժվում արևելահայերենը հասկանալու համար ընկերն է կողքին Հակոբ Պապը Սիրիայից է, ատաղծագործ է։ 5 տարի առաջ պատերազմը ստիպեց փակել խանութի ու արհեստանոցի դռները եւ բռնել հայրենիքի ճամփան։ 87-ամյա Հակոբ Պապի ընտանիքի անդամները, որդիներն ու թոռները գնացին Եվրոպայում խաղաղություն փնտրելու, ինքը մնաց Հայաստանում։ Ծերությունը վայելելու համար ամենալավը սա է իր համար։ Տարեցների միջազգային օրը հայրենակից տարեկիցների հետ հայրենիքը բացահայտելով է անցկացնում։ Ուզեի որ աշխարհի խաղաղություն գա, երկրի ցալ խաղաղություն գա Սուրիային։ Էլ ուզելու բան չունենք։ Մենք ինչ որ կա ապրել ենք, ինչ որ եղել է կատարել ենք, հիմա մեզ բնման միան հանգստանալ։ Հանգստանում են ակտիվորեն, Գառնիում նրանցից շատերը երիտասարդության տարիներին էին եղել։ Էթանոսական տաճարի մասին էքսկուրսավարին լսում են ու զարմանում, խորթային տարիներին պատմության շատ դրվագներ իրենց չեն հասել։ Հիմա հայաստանյան անցուդարձին հետևում են ուշի ուշով, հենց այդ խոսքի վրա էլ պատահաբար տեսնում են Նարեկ Մարգարյանին։ Ծերանոցի կենվորները Արմ Կոմեդիի տղաներից էլ տեղեկանում են երկրում կատարվող իրադարձությունների մասին։ Բայց ի՞նչ էր աչքեր երեխեք ջան, բակից կառնենք։ Ուչիչիոր չթողեց գլխաշորը վերցնել, հիմա իր գլխարկն է առաջարկում։ Անուշ տատին մի քիչ նեղացած է, բայց դա կտևի մինչև գրկախառնում։ Սկիլ չեմ փորձարի։ Հա, այս միանգամից ասեցիք դե լավ։ Ինքը մեր քիչեր ժամանակ է լավ, խելացի, հանգիստ։ Հրաշքը 5 տարի առաջ պատահեց Հարութ Պապը աղի բլիթ կերավ։ Առավոտյան ծերանոցի ճաշարանում տեսավ իր Անուշ կեսին։ Գնացինք ճաշարանը։ Մի տեսնեմ ես Անուշը ճաշարանը, օհո, դու էլ ես ազաբ, ես էլ եմ ազաբ, հարիտանությանում։ Մակը տարեցների միջազգային օրը նշում է 1991-ից, Հայաստանում հոկտեմբերի 1-ը տոննական է 1993-ից, 2016-ի տարեսկզբի վիճակագրության 63 տարեկան ու բարձր տարիքի մարդկանց թիվը Հայաստանում կազմում է բնակչության ընդհանուր թվի 12.9%-ը, նրանց կյանքի միջին տևողությունը 74.8 տարի է, 59%-ը կանայք են, Հայաստանում տարեցների 70%-ը ապրում է քաղաքներում։ Համալրել ենք ծերացող երկրների շարքը, հնարավոր է, որ մոտ ապագայում արդեն համարվենք ծեր երկիր, իր ինչքան էլ որ ասում ենք, իհարկե տարեցները, ծերերը մեր հարստությունն են, բայց նաև ծերացումը իր հետ բերում է նաև տնտեսական, սոցիալական խնդիրներ։ Աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարությունը իրականացրել է տարեցների և նրանց ընտանիքի անդամների պահանջարկի ուսումնասիրությունը։ Մշակված 2017-21 թվականների առաջնահերթությունների ծրագրով նախատեսվում է ծերաբանության, ծերաբուժության կենտրոնների ստեղծում, զբաղվածության և սոցիալական երաշխիքների ապահովում։ Անի Հակոբյան, Նարեկ Գալստյան, Միքայել Թումանյան, ժամը լրատվական։